Ձեր դիմացը երևացող ձորը Հարսնաձորն է, ու 9-րդ դարում այդտեղ Շահանդուխտ իշխանուհին կանանց կուսանած անապատ էր լինել։ Իսկ այն փոքրիկ գմբեթաձև շինությունը, որ երևում է, դիտակետն է։ Հա, չէ, ես հիմա։ Այն ամենավերջին արդեն Is Nida away? Çok güzel. Kevin, are with me too? Բաբա, Տաթևան կծորի։ Հələ Տաթև վանքը չի երևում։ Վանքը հələ չի երևում։ Այստեղն էլ վանք կա, բայց սա ինչ, որ վանքն է։ Որ վանքն է, աղջիկ չէ։ Այս ներքևի վանքը որ վանքն է։ Ներքևի վանքը Տաթևի մեծ անապատն է, Մենաստանում համալսարան ա եղել, 17-րդ դարի կառույց է։ Հա։ Այստեղ գետնի ամենաբարձր կետն է, 320 մետր է, որի գետի Որոտան գետն է։ Այո։ Այդ ջուրը այնտեղ է, հա։ Ուղղակի բարձրությամբ։ Այո, մեքենաները որ կանգնած են, նրանք սիրական կանգնած են։ Սատանի կամուրջն է սա, հա։ Հա։ Էն կողմը, դե Է։ Մամոսի կամուրջն ասի։ Արի։ Կամուրջը մյուս կողմով է երևում, հետ գալուց էս կողմով կտրեք։ Կամուրջն էլ ենք։ Մենք չենք։ Էլ ինչ է։ Էս ինչ շինություն է։ Ուրի, այդ շինությունն է, այդ շինությունն է։ Որ։ Այն շենքը նկատի ունի։ Հա, այս փոքր է, փոքր է։ Այստեղ շինություն չկա, մի հատ խաչ կա, կոտրած խաչ են ասում։ Հա։ Մեկ էլ ժայռ է բնական։ Այո, շինություն է։ Ջրվեժն է։ Հələ չէ։ Էդ էլ ջրվեժն է, տեսա՞ր, տեղի ջուրեր։ Տապ, տապ, տապ։ Էդ էլ եկեղեցի է, էդի ո՞րն է այս եկեղեցին բարձր։ Չեմ վախենում։ Իսկ Իսկ էս վանքը որն ա, էս մեծը գմբեթը։ Դա հենց Տաթևի Տաթևի վանքն է։ Հա, այս մեր ամբողջ Արցախը։ Նե։ Ես։ Եկած շկի։ Էյնա ավտոբուս կա։ Պապա, Մեր ավտո գազելով էլ ջան։ Ահա, Ինչով որ եկել էինք ստեղ։ Պապա, ասում է, անդրեմ եմ, որ գազելը մեջ եմ գալիս։ Գազելը